Okay, that's a lot of water issue, make until maybe. Կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարությունների ծրագրի 175-ի հիմքերը իսկապես բացակայում են։ Մասնավորապես, հակվել վարկիրականացնող մարմնից արդեն օրինականություն ստացած դատական ակտով փաստվել է, որ Մամեն Գրիգորյանը չի թարգմանելու վարկիրականացնող մարմնից։ Դա օրինականություն ստացած դատական ակտ է և ըստ էության նախադասական փաստ է, քննարկման ենթակա չէ։ Մյուս երկու հանգամանքները խոչընդոտ են գործի քննությանը, կատարել քրեական օրենքով չթույլատրված արարք, ըստ էության կարծում եմ բացակայում է, և միայն դերացական դատողություններով փաստ է, որ անձը կարող է օրենքով նախատեսված այդ արարքները թույլ տալ, դա կարծում եմ ընդունելի չէ, ավելի մարդկանց եվրոպական դատարանի նախադեպային որոշումներով շատ ուշտ անդրադարձ է կատարել, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունը վերացական դատավարություններով անձին կապահեր կալանքի տակ։ Այգին նախադարձ։ Միջտորության ավարիական նշանակությունը ցույց տաստել է կայուն հետևյալ։ Մամեն Գրիգորյանը 2018 թվականի դեկտեմբերի 21-ից 2018 թվականի հունվարի 22-ը գտնվել է ազատության մեջ։ Եվ ազատության մեջ գտնվելով ոչ միայն չի թաքնվել խոչընդոտ քննությանը, այլ վայրի իրականացնող մարմնի առաջին իսկ պահանջով մասնակցել է քննության գործողությունների։ Օլվեյժի մասնավոր հիվանդանոցի, որտեղ Մամեն Գրիգորյանը վիրահատվել է ուսուցկական բժիշկ Ռոբերտ Ավետյանի կողմից, վերջինս 2015 թվականի հունվարի 25-ին այցելելով Կալանավայր, որտեղ պահում է հիվանդը, կլինիկական հետազոտությունների և կենսաբանական տարբեր տարերի ստուգումներից հետո գրավոր առանձնացրել է, որ հիվանդի վիճակը ռիսկային է, NSE ցուցիչը, որը սկզբում 4 էր, ապա 5, այժմ 13.3-ը, ինչը խնդիր է առաջացնում թոքի խառը կասկերին, ադենոկրացիումը և փոքր բիժների զարգացման համար։ Շարունակելով գրում է, դիաբետի կարումով արդեն խիստ անհանգստություն գլիկեմայի զարգացման համար, որը մոտ 20 է, նորմայից 4 անգամ ավելի շատ, որ կարճ ժամանակում կարող առաջացնել շաքարային ցանցաթաղանթի անբավարարություն, ինչպես նաև սրտային բարձր հաճախականություն։ Գլուխ է բարձրացրել տախիկարդիան, շուտապույտ պետք է գտնել դրա առաջացման պատճառը և անապահ իրականացնել ցնցումը։ Չի կարող հիվանդը լիիրաբուժվել ներկայիս կալանքի տակ գտնվելու պայմաններից։ Ավելին, նաև բժշկական կենտրոնի 2015 թվականի ապրիլի 2-ի լուսյան փաստվում է հետևյալը. ախտորոշում, շաքարային դիաբետի 2, ինսուլինա ռեզիստենտ դեկոմպենսացիայի հակումով, դիաբետիկ անգլիոկոլիեն թերապիա, աշտոկի քաղցկեր, ռեմիսիայի գնում, վիճակ աճակողնյան, աճակողմյան հիդրոթորակս մինիմալ քանակի հեղուկի կուտակման։ Ըստ 2015 թվականի մարտի 3-ից նաև բժշկական կենտրոնում կատարված լրացուցիչ հետազոտությունների և խորհրդատությունների ախտորոշմանը ավելացվել են ևս հետևյալ հիվանդությունները. ուղեղի քրոնիկ իշեմիա, աթերոսկլերոզ, կողնաշարի կրտքային հատվածի, օտոխոնդրոզ, հարգելի նախագահ, ցանկը բավականին երկար չեն թվարկում կտամադրեն դատարանին, շարունակելու միտքս ասեմ հետևյալը։ Ստացիոնալ բժշկական ստանալու ժամանակ հիմնական Մամեն Գրիգորյանի բժշկական հետազոտություններին և բուժման վերաբերյալ համապատասխան տեղեկատվությունը ուղարկվել է Փարիզի հիվանդանոցի առողջապահական պետական հաստատություն անվիմոդր համալսարանական հիվանդանոցի կենտրոնի բժիշկ պրոֆեսոր Սիլվեր Դավիդսոնին, ով շուտ 20 տարի է, ինչ Մամեն Գրիգորյանին վերահսկում է նրա շաքարային դիաբետ հիվանդության կապակցությամբ, ով ուսումնասիրելով Մամեն Գրիգորյանի վերջին բուժման շրջանի բժշկական հաստատությունները առանձնանում է նաև ՎԿ-ի իր գործընկերոջը։ Ձեր կողմից ուղարկված տվյալները ինչպես ստանանք ստացեցի նախ և առաջ իրենց բարձր ցուցիչներով, ինչպես նաև արագացված բավարարական փոփոխություններով։ Այլ դատարան, խոսքը վերաբերում է Մամեն Գրիգորյանին օրեկան մինչև 20 չափականակով ինսուլին ներարկելու, որից հետո անգամ այրամեջ գլյուկոզայի քանակը միջինը տատանում է 11-26 միավոր։ Նման պայմաններում անձին պայմանների տակ դասական խոշտանգման օրինակներ։ Միշար գործերում Մարդիրանքի եվրոպական դատան արտահայտել է հետևյալ դիսկոշումը։
Եվանց ինձ պարմացող պատժի խստությունը հանդիսանում է փախուստի դիմելու կանոնով հանցանք կատարելու հավանականությունը գնահատել չկարելու տար, ազատությունից զրկելու անհրաժեշտությունը չի կարող գնահատվել բացառապես վերացական տեսանկյունից հաշվի առնելու միայն հանցագործության ծանրությունը, ամենուրեք Հայաստանում։ Մեկ այլ նախադեպային որոշման մարդիրակի եվրոպական դատան արձանագրում է։ Եվրոպական կոնվենցիայի 5-7 մասի պահանջի վերաբերյալ չի սահմանվում, որ դատանը պարտավոր է յուրաքանչյուր կառավարվածի տրամադրել որոշակի երաշխիքներով ազատ արձակելու հնարավորություն։ Դատանը միայն պարտավոր է քննարկել իրավունքային հարցը, թե արդյոք հնարավոր է անձին ազատ արձակել այդ թվում որոշակի այլ ընտրանքային երաշխիք ստանալու։ Մամեր Գրիգորյանը հարգելի նախագահ Արցախի հերոսը ունի մշտական բնակության վայր, ընտանիք, 8 երեխա, որից մեկը անչափահաս դպրոցական, 2 ուսանողներ, որի Պիշտոկ Մենգատանի, Մամեր Գրիգորյանի խափան միջոց կառավարման փոխարինական գիրառում 15 գիրառիչ, որի վիճակում երաշխավորում է։ Հարգելի դատարան, մեկ անգամ ես ցանկանում եմ անդրադառնալ անձին դատարանի լսելի լինելու իրավունքից։ Դա ոչ միայն մեր հիմնական օրենքով անդրադառնալ, այլև անդրադառնալ է մարդու իրավունքներին Եվրոպական կոնվենցիայի ուժով։ Կարևորում եմ, որպեսզի այս դատարանում, այս հարցի շրջանակում, որպեսզի լսելի դառնա Մամեր Գրիգորյանի խոսքը, դա ուղղակի կարևորում է, և ինչպես դատախազ հայտնել ինտերակտիվ եմ ձգում, ինտերակտիվ չեմ դնում դատարանի առաջ, ինտերակտիվ եմ տեսնում, որ դա շատ կարևոր է։ Ես մեկ անգամ հարգելի նախագահ, միջտորդում եմ դատարանի թույլատրելի դարձնել, որպեսզի Մամեր Գրիգորյանը դատարանի տաղան արտահայտի այն մամուլի առաջացի իր խոսքը, ինչու՞ չէ նաև պատասխանի, եթե այդպեսի հարցեր կլինեն դատարանի հարցերին։ Ես խնդրում եմ դա ևս այս բացատրությունից հետո, խնդրում եմ որպեսզի դատարանը անդրադառնա և հայցում եմ դատարանից, որ լսելի կդարձնի Մամուլ Գրիգորյանի խոսքը այս դատարանում, այս հարցի շրջանակներում առավել ևս հաշվի առնելով այն անգամանքը, որ սա բավականին հաճախ գործ է, որի ապացույցը այսօր